Կարձես սիրելի ընկերներ, սիրելի գործ ընկերներ, այսօր լուսավոր հասնան խմբակցյան իմ գործ ընկերոջ պատգամավոր Հովիկ Ստեփանյանի հետ միասին, այցելել ենք Նուբարաշեն քրեակատարողական հիմնար, երևի թե տեղյակիք, որ օրերս տեղեկություններ տարածվեցին մամուլով, որ այս հիմնարկում եղել են անկարգություններ և դրանք կապված են եղել ի պաշտպանություն զոնն այողների, այդպես պատճառով մենք այցելեցինք հիմնարկ, որպեսզի ստանանք ավելի հիմնավոր և մանրամասն տեղեկատվություն։ Մեզ այստեղ հիմնարկում հայտնեցին, որ դեպքը տեղի է ունեցել սեպտեմբերի 5-ին, սկսվել է 15:30, երրորդ և չորրորդ մասնաշենքի կալանավորները հարվածել են դռներին, ջարդել են կերակրադռնակները, այնուհետև այրվող առարկաներ են նետել պատուհանից դուրս, ինչի հետևանքով այրվել է քրեակատարողական հիմնարկի խոտածածկ տարածք, բարեբախտաբար ՀԴՀ-ը մարել են արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները։ Հիշեցնեմ, որ այս անկարգությունները սկսվել են այն բանից հետո, երբ կառավարությունը հայտարարեց, որ նախաձեռնել է օրինագիծ, որը միտված է քրեականացնել քրեական ենթամշակույթը, և այս առումով ստայդեմ կալանավորները որոշել են բուն տանել ի պաշտպանություն զոն նայողների։ Իրավիճակը եղել է լարված, սակայն քրեակատարողական ծառայողների ջանքերով այն հանդարտվել է։ Մեզ հայտնեցին, որ ամեն ինչ տեղի է ունեցել օրենքի սահմաններում, բնականաբար քրեակատարողական ծառայողները ուժի կիրառման չեն դիմել, և նաև չկան կալանավորներ, որոնք տարվել են պատժախուց։ Սակայն Էրեբունու վարչական շրջանի դատախազությունում նախապատրաստվում են նյութեր դեպքի կապակցությամբ քրեական գործ հարուցելու համար։ Զրույցի ընթացքում մենք նաև տեղեկացանք, որ իրավիճակը այս խնդրի առաջությամբ կարող է մնալ լարված, այդ իսկ պատճառով քրեակատարողական հիմնարկներում ավելի զգոն են և պատրաստ են ցանկացած նման իրավիճակում կարողանալ կարգի բերել վիճակը։ Երևի թե այսքանը, եթե իմ գործընկերը ավելացնելու բան ունի, այս պահին վերահսկելի է, ինչպես հիմնարկի պետը հայտարարել, որ վերահսկելի է, իրանք այս պահին խնդիրներ չեն առաջացնում, ինչպես կալանավորները, այնպես էլ դատապարտությունները, իրավիճակը տիրապետում են, ոչ մի խնդիր այս պահին հայտարարեցին, որ խնդիր չկա։ Մենք նաև տեղեկացանք, հատուկ ճշտեցինք, որ արդյոք բունտի շրջանակներում կարող են լինել ինքնավնասման դեպքեր, դուք գիտեք, որ կալանավորները, դատապարտյալները սովորաբար դիմում են այս մեթոդներին, ինչպես նաև հացադուլ կամ այլ միջոցներ, այս պահին նման բան չկա, և հսկողությունը շարունակվում է, մենք ևս կշարունակենք հետևել իրադարձություններին, ինչպես արդեն նշեցի, վիճակը կարող է ցանկացած պահի լարվել, բայց ինչպես նաև նշեց գործընկերս, այն վերահսկելի է, կուսումնասիրենք նաև վիճակը այլ քրեակատարողական հիմնարկներում։ Դեռևս այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։